Սիրելի հայրենակիցներ, մեր կյանքի տարբեր փուլերում հաճախ ինքներս մեզ հարց ենք տալիս. երջանիկ եմ ես։ Անհատը երջանիկ է, երբ ազատ է, այս գեղեցիկ եւ միաժամանակ անառարկելի ճշմարտություն հանդիսացող ձևակերպումը ինչ հեգնանք արձանագրված է նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագրի մեջ, բայց որն է մերօրյա իրականությունը։ Ազատ խոսք ասելու համար այսօր մարդուն մեծ ռիսկեր են անհրաժեշտ։ Ռիսկ աշխատանքից ազատվելու, ռիսկ ծեծ ուտելու, ռիսկ կալանավորվելու, ազատազրկվելու համար։ Այո, հարգելիներս, մեզանում երջանիկ անհատներ գուցե կան, բայց վստահեցնում եմ, Հայաստանում երջանիկ քաղաքացի չկա։ Քաղաքացին չի կարող անտարբեր լինել իր շուրջը տեղի ունեցող ճչացող անարդարությունների վերաբերյալ, եւ երբ դրա հետ կապված նրա սիրտը ցավում է, դրանով իսկ նա չի կարող լինել երջանիկ։ Եվ երբ նրա սիրտը ցավում է եւ նա չի կարողանում բողոքել, որովհետեւ վախենում է, չի կարողանում կոմենտ գրել, չի կարողանում խոսք ասել, անգամ լայք դնել, որովհետև վախենում է իր ծնողի, իր եղբոր քրոջ աշխատանքը կորցնելուց, հացից զրկվելուց, քաղաքացին երջանիկ լինել չի կարող։ Որտեղից է Հայաստանի իշխանությունը քաղում ցավերի ու վախերի այս փիլիսոփայությունը։ Այնինչ կատարվում է Հայաստանում, դրա հաջողված օրինակը կա նաև Թուրքիայում։ Էրդողանը այնտեղ էլ ունի քաղբանտարկյալների մեծ բանակ։ Նա էլ է սիրում ազատազրկման դատապարտել ընդդիմադիր քաղաքապետերին։ Իսկ այսօր Հայաստանում հալածանքները քաղաքական սաստկացել են խորհրդարանական ընտրություններին ընդառաջ։ Նպատակը պարզ է՝ վախեցնել քաղաքացիներին, նրանց հեռու պահել քաղաքականությունից, նրանց հեռու պահել քաղաքական նոր ձևավորվող ուժերին, շարժումներին մասնակցելուց, անդամակցելուց, բոլոր այլընտրանքները վերացնել, ձևավորվող ընդդիմությունը, որը վաղը կանգնելու է նրանց դեմ, խեղդել բնում։ Եվ ահա այստեղ է, որ առաջ է գալիս այն հռետորական հարցը. քաղաքացիների ազատ կամքի խախտումը ինչ տարբերություն տեղի է ունենում լցոնումներով կամ քվյատուկ գողանալով, թե գործող այլընտրանքները վերացնելով եւ ընդդիմությունը իր բնում խեղդելով։ Ուստի բոլոր առողջ հասարակական քաղաքական միավորներս պետք է միասնաբար հանդես գանք քաղաքական հետապնդումների դեմ պայքարի գործուն մեխանիզմներ գտնելու օրակարգով։ Սիրելի հայրենակիցներ, ազատությունը որպես նվեր չի տրվում։ Ազատությունը ձեռք է բերվում, որի համար անհրաժեշտ է մեկ բան՝ խիզախություն։ Ազատություն մեր քաղբանտարկյալներին։